Տեսեք, այն որ ասել ենք, թողելու ենք մենակ, ստեղ ես գիտեմ, որ թյուրն բռնում է եղել։ Ես ոչ թե ասել եմ իշխանություններին թողում ենք մենակ, թող գնան ինչ ուզում են անեն, այլ դա կոնտեքստից կտրված նախադասություն է։ Ես շատ հստակ ասել եմ, որ երկիրը կապիտուլացիա տանելու գործում իշխանությունը մենակ է, այսինքն այդ սկզբունքով եմ ասել։ Բնականաբար մենք չենք քաշվելու մի կողմ, ասել գնացեք ինչ անում եք, այլ ընդհակառակը մեր ամբողջ նպատակը սա կանխելն է։ Խորհրդարան գնալ չգնալու մասին շատ հստակ ենք ասել իր ձևակերպումները, մեր որոշումների մեջ որևէ բան չի փոխվել մեր նախորդ հայտարարությունների, մեր օրակարգով, մեր ասելիքով, Հայաստանի Արցախի անվտանգության օրակարգով։ Մենք գնալ ենք խորհրդարան և գնալու ենք, բայց երբ որ քաղաքական մեծամասնությունը երկրի կենսական շահերին առնչվող օրակարգերում ընդդիմության հրավիրած նիստերը, նախաձեռնությունները, բոլորը տապալում է և սկսում է զբաղվել ոչ առաջնային և երկրի կենսական շահերի հետ կապ չունեցող հարցերով, մենք այդտեղ չկանք, մենք չկարող այդ կրկեսին մասնակից դառնալ։ Անցնող շաբաթվա ընթացքում կար հստակ դրված խնդիր, կար ազգային ժողովի ամբիոնից հայտարարելու Հայաստանի Հանրապետության կենսական շահերին առնչվող հարցերի մասին գնացել մեր դիրքորոշումը հայտարարել, դուրս ենք եկել։ Այստեղ կարճ անդրադառնում նաև այն խոսակցություններին, նաև մամուլի անդրադարձներին, որ մեկ խմբակցությունը մասնակցել է հաջորդ օրը Քևիարքցյանը, մյուսը չի մասնակցել։ Այդ խոսակցությունները մեկն միշտ փակելու համար ասեմ, որ մեր երկու խմբակցությունները, Հայաստան Դաշինք և Պատիվ ունեմը, որևէ էական և սկզբունքային հարցում որևէ պատասխանատվություն չունեն։ Մենք միասին ճանապարհ ենք անցել, բոլոր գլխավոր և էական հարցերում էական սկզբունքային տարբերություն չունենք, և մենք հասկանում ենք, որ այս իրավիճակում համախմբված և համակարգված աշխատանքը շատ կարևոր է։ Գուցե տակտիկական հարցերում լինեն այլ մոտեցումներ, որը շատ բնական է, բայց վստահ եղեք, որ ստեղ խորքային տարաձայնություններ չկան։ Ո՞նց են կանխելու։ Կանխելու միջոց կա, համաժողովրդական լուրջ ընդգծված ընդգծման միջոցով։ Մենք նոյեմբերի 5-ին ուզում ենք դա արձանագրենք և դրա հիմա վրա շարունակենք մեր պայքարը։ Մենք ամեն ինչ ունենք, որ այդ փաստաթուղթը ստորագրվի պարզապես, որովհետև դա խաղաղության փաստաթուղթ չի, դա երկիրը հանձնելու փաստաթուղթը։ Բնականաբար դրանից հետո, եթե հանգարդ ստորագրվի, կա վավերացման գործընթաց, խորհրդարան սահմանադրական դատարան։ Ես հստակ ասում եմ, որ Արցախի հարցով որևէ փաստաթուղթ, որը կժխտի կամ կսահմանափակի Արցախի ինքնորոշման իրավունքը, դա հակասահմանադրական է։ Ոտնակ անել մեր երկրի հիմնարար փաստաթուղթ անկախության հռչակագիրը, դա հակասահմանադրական, դա թշնամու կողքը անցնելը իր բոլոր հետևանքները։ Այո, եթե անհրաժեշտություն լինի, երկրի սահմանադրական կարգը վերականգնելու խնդիր կա դրված, որովհետև սրանք նաև փորձում են տրվել մեր երկրի սահմանադրությունը, Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, սպասարկելը թշնամու շահերը։ Այսինքն, եթե անհրաժեշտություն լինի այդ օրակարգով գնալ խորհրդարան, մենք այնտեղ բան չունենք, կարևորը նպատակն է, կարևորը արդյունավետությունը։ Բայց գնալ, նորից եմ կրկնում, իրավիճակը փոխված,
գնալ խորհրդարան ու դրանց հետ զբաղվել չգիտեմ ինչով, դա դուրս չի։ Տեսեք, նախ մենք չենք համակերպել այն մտքի հետ, որ պետք է գնա ստորագրի դա խորհրդարան, մենք պետք է փորձենք դա տեղը չունենա։ Իսկ եթե Աստված չանի, դա տեղի ունենա, արդեն ըստ իրավիճակը հասկանանք ինչ ենք անում, բայց մենք պետք է չթողենք հասնի դրան։ Բայց պարզ է, առ ոչինչա, եթե չի վավերացվում, դա էլ կա, բայց կապ չունի, մեր խնդիրը դա